Պողոսյան աղաս, հավատարիմ շնիկը ու երախտամոր տերը։ Հեռավոր մի գյուղի տներից մեկում մի շուն էր ապրում։ Նրան Շեկո են կանչում։ Շեկոն շատ բարի, հավատարիմ շուն էր։ Նա շատ երկար տարիներ ծառայում էր իր տիրոջը։ Բայց օրերից մի օր շնիկի տեսողությունը և լսողությունը վատացավ։ Եվ տերը նրան վռնդեց տանից։ Գնա, եթե չես կարող ինձ օգտակար լինել։ Շեկոն դուրս եկավ ու գնաց ուր աչքը կտրի։ Գնաց հանդիպեց մի տեղայի, որը շոյեց նրան։ Դու հասկանում ես շները լեզուն։ Հարցրեց Շեկոն տղային։ Հա, մի քիչ։ Համեստորեն պատասխանեց տղան։ Լավ է։ Կոնեկը խոսեմ մեկի հետ, սիրտս կթեթևանա։ Ու Շեկոն պատմեց իր հետ պատահածը։ Տղան և ընկերները երկար մտածեցին, երկ կտան։ Գիշերով գնացին գյուղ, թակուն մոտեցան Շեկոյի տիրոջ տանը։ Ես սկսեցին թակել պատուհանները։ Գյուղացին վախեցավ և դուրս թռավ տանից, կարծելով գողեր էին։ Այսպես տաս տվին վախկոտ գյուղացում և Շեկոն շարունակեց ապրել իր նոր բարեխիշտ տիրոջ տղայի տանը։